Բարի երեկո, ձայնագրի հերթական թողարկումն է եթերում։ Առաջ կարոպեների ընթացքում նացեք մեզ հետ և ծանոթացեք անցնող շապատվա երաժշտական անցուդարձին։ Համարոտ ներկայացնենք այն իրադարձությունները, որոնք լուսաբանել են մեր լրագրողները։ Բրուքների 7-րդ սիմֆոնիան իրական հնչողությամբ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի կատարմամբ։ Նարեկացի արվեստների փառատոն։ Հայաստանում ապրող և ստեղծագործող արվեստագետներ, հայ արդի երաժշտություն ու կերպարվեստ իր լայն դիապազոնով, ժողովրդականից մինչև ժամանակակից ակադեմիական և ջազ։ Տիգրան Մանսուրյան, Դավիթ Հալաջյան, Արթուր Ավանեսով, Հայաստանի պետական կամերային երգչախմբի կատարմամբ։ Ի պատասխան «Բոլորը գնում են Երևան» ծրագրի, Էստոնիայում էլ իրականացվեց «Կտեսնվենք Տալինում» նախագիծը։ Ազգային նվագարանների պետական նվագախումբը օրերս ներկայացավ Արամ Խաչատրյան համերգասրահում։ Երբ Վենետիկից եկավ Վագների մահվան լուրը, ես առաջին անգամ ստեղծեցի իրապես սքո երաժշտություն, նվիրված վարպետի հիշատակին։ Այս խոսքերը Անտոն Բրուքները գրել է իր 7-րդ սիմֆոնիայի մասին։ Հունիսի 21-ին Արամ Խաչատրյան համերգասրահում հայ երաժշտասերը ուներ եզակի հնարավորություն լսելու Բրուքների 7-րդ սիմֆոնիան այնպես, ինչպես հեղինակն է պատկերացրել՝ Վագներյան տուբաների օգտագործմամբ։ 4 գործիքը մեր նվագախմբին հատուկ այս նպատակով տրամադրել են Դրեզդենի սիմֆոնիկ և շտացկապել նվագախմբերը։ Դիրիժորը Էդուարդ Թոփչյանն էր։ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը այս տարի արդեն 4-րդ անգամ երաժշտասեր հանրությանը ներկայացրեց Անտոն Բրուքների սիմֆոնիաներից։ Հունիսի 21-ի համերգին ծրագրում միայն ավստրիացի կոմպոզիտորի 7-րդ սիմֆոնիան էր։ Մեկ ժամից ավելի տևողությամբ սիմֆոնիան հատուկ մոտեցում է պահանջում թե կատարողների, թե ունկնդրի կողմից։ Հիմնականում իր սիմֆոնիաներով հայտնի կոմպոզիտորը այդ ժանրում ստեղծել է վսեմ ու փառահեղ գործեր, որոնք մասնագետների վկայությամբ բարդ են կատարման և ընկալման համար, դրանց կառուցվածքը հաճախ համեմատում են եկեղեցաշինության հետ, որտեղ ամեն քար ապահովում է ընդհանուր կառույցի ամրությունը միաժամանակ հոգևոր լիցք հաղորդում։ Հանդիսատեսը սպասում է այդ հոգևորության կոնտակտին, հաղորդակցությանը, և նվագախումբը հոգևոր է շատ այսօր։ Մեր Էդիկը Թոփչյան հրաշալի լիդեր է երաշտություն մեկնաբանելու դիրիժորական արվեստի մեջ, և իրեն այսօր հաջողվեց կառացնել այդ մագիան, որի միջոցով մարդկանց հոգիները միավորվում են։ Դժվար է այդ սիմֆոնիան լսելը, Վերինաշյանի ծանր ընթացք ունի, ինքը մեծ է, և պիտի հետն ելնես անընդհատ իրեն հասկանալու համար և իրեն ընդունելու համար։ Երկրորդ մասի վրա աշխատելիս Բրուքները ստանում է Վագների մահվան բոթը և նվիրում է այն գերմանական երաժշտության մեծագույն ռեֆորմատորի հիշատակին, ում պաշտում էր։ Վագները գրեթե միակն էր ժամանակի երաժիշտներից, ով միանգամից գնահատել է Բրուքների երաժշտությունը։ Ըստ նրա, Բրուքները միակն էր, ով սիմֆոնիկ ժանրում մոտ է Բեթհովենին։ Վագներին տուրք տալով Բրուքները նվագախմբի կազմին ավելացրել է այսպես կոչված Վագներյան տուբաների կվարտետը, գործիքներ, որոնք ստեղծվել են Վագների նախագծով և ոչ բոլոր նվագախմբերին են հասանելի։ Բրուքների վերջին 3 սիմֆոնիան երկար ժամանակ չի կատարվել, որովհետև Հայաստանում այդ գործիքները չկային, իսկ դրանք գալարափողերով կամ այլ ավանդական գործիքներով փոխարինելը ոչ բոլոր դիրիժորներն են ճիշտ համարում։ Համերգի համար Վագներյան տուբաները բերվել են Դրեզդենից։ Էդուարդ Թոփչյանի խոսքով Վագներյան տուբաները քիչ գործածվող և թանկարժեք գործիքներ են, ավելի նպատակահարմար է յուրաքանչյուր համերգին դրանք բերել տալ։ Ստեղծագործությունը գրված է Վագներյան տուբաներով և ես երբեք չեմ ուզել դա փոխել ինչ-որ այլ գործիքով և այդպես կատարել, ավել լավ է չկատարել, դրա համար սպասել եմ շատ տարիներ, որովհետև Բրուքների վերջին 3 սիմֆոնիաները իմ ամենասիրելի ստեղծագործություններն են։ Մ
մեծ սիմֆոնիստի աշխատանքները քննադատվել են եւ չեն ընդունվել։ Որոշ նվագախմբեր կամ դիրիժորներ անգամ հրաժարվել են դրանք կատարել։ Հեղինակը ժամանակին հայտնի էր որպես վիրտուոզ երգեհոնահար եւ գրագետ տեսաբան, զբաղվում էր մանկավարժությամբ, բայց կոմպոզիտորի համբավ ձեռք է բերել հենց 7-րդ սիմֆոնիայի Լայպցիգում կայացած պրեմիերայից հետո։ Հասարակությունը այն ցնծությամբ է ընդունել, իսկ սիմֆոնիան հաղթարշավով անցել է եվրոպական բեմերով։ Այսպես ուշացած 60 տարեկանում ճանաչումն ու փառքը գտել են Բրուքներին։ Դրանից հետո կոմպոզիտորը գրել է իր 8-րդ սիմֆոնիան, 9-րդը այդպես էլ անավարտ է մնացել։ Իր ստեղծագործություններով սիմֆոնիկ երաժշտության զարգացման ասպարեզում Բրուքները նոր գլուխ է բացել, որ կոչում են Բրուքներյան էպիկական սիմֆոնիզմ և հեղինակին հատուկ տեղ հատկացնում 19-րդ դարի մեծերի կողքին։ Հերմին Հակոբյան, Վարդգես Պանուկյան, Ձայնագիր։ Նարեկացի արվեստի միությունը և Մելոս ընկերությունը համատեղ անցկացրին Նարեկացի արվեստների փառատոնը։ Մի նախաձեռնություն, որով կազմակերպիչները խնդիր էին դրել ներկայացնել հայկական բարձրակարգ մշակույթը, նպաստել դրա զարգացմանը, համագործակցելով հատկապես Հայաստանում ապրող և ստեղծագործող արվեստագետների հետ։ Փառատոնի կարևոր նպատակներից է նպաստել արվեստագետների իրավական, նյութական, վարչական խնդիրների լուծմանը։ Այդ հարցում պատրաստվում է օգտակար լինել Մելոս ընկերությունը։ Փառատոնի օրերին կամերային երաժշտության տանը նաև ցուցահանդես է գործել։ Համերգների տոմսերի ու նկարների վաճառքից գոյացած հասույթը փոխանցվել է հենց մասնակից արվեստագետներին։ Կամերային երաժշտության տանը հունիսի 15-ից 22-ը 8-օր շարունակ Նարեկացի արվեստների փառատոնը ներկայացրեց հոգևոր ժողովրդական դասական ստեղծագործություններ։ Նորաստեղծ արվեստների փառատոնը այս համերգաշրջանի օրերին նախատեսել էր նաև ջազ ու ավանդական երգի պարի համերգներ։ Կարին երգի պարի խումբ, Վահան Արծրունի շողակատ երգչախմբի Վարդանյան Քարյակի ու այլ մենակատարների հետ, Վահագն Հայրապետյան, Արմեն Հյուսնունց, ջազային իմպրովիզացիաներ եւ այլն։ Նարեկացի արվեստի միության հիմնադիր Նարեկ Հարությունյանին, երբ հարցրել են, ինչ է առաջարկելու այս փառատոնը, երբ նմանատիպ շատ այլ ձեռնարկներ կան, պատասխանել է, որ ներկայացվելու են բացառապես Հայաստանում ապրող, ստեղծագործող, դժվարություններ հաղթահարող ու մաքարող արվեստագետներ։ Այսպիսով արժևորվում են հայաստանաբնակ գործիչները։ Իրենց պետք է քուրքուրալ, իրենց խնդիրներուն անդրադառնալ, այն խոչընդոտները, որ անջև են, իրենց հետ ցերկ-ցերկի դալ, միասին հաղթահարել այդ դժվարությունները։ Մի տխրություն հավերժական և ուրիշ բան չունեմ, կորուստների ողբուկական և ուրիշ բան Այս փառատոնը մտահղացել են Նարեկ Հարությունյանն ու Վահան Արծրունին։ Երաժիշտն անդրադառնում է, որ վերջին տարիների ընթացքում Նարեկացի արվեստի միությունը վարդանանց 16+1 հասցեն ներկայանալու հնարավորությունը ընձեռել շատ սկսնակների, միավորել է գործող հայտնի արվեստագետների։ Նարեկացի արվեստի միությունը գրեթե ամենադեմոկրատական մշակութային կառույցն է։ Հսկայական բանակ երաժիշտների եւ արվեստագետների, առհասարակ արվեստագետների արդեն հաստատված արվեստի ոլորտում, որոնք որ գրեթե 10 տարիների ընթացքում համագործակցում են եւ համակրում են Նարեկացի արվեստի միությանը։ Այս փառատոնը կոչված է հենց ներկայացնել այդ շրջանակը։ Փառատոնի բացմանը ներկայացան բոլոր խմբերը ամբողջական կամ մասնակի կազմով։ Օշական երյակը մասնակցել է հեղինակավոր Ռադիո Ֆրանս, Տորոնե, Պոնտուազ և Քվեպեկի միջազգային հոգևոր փառատոնին, համերգներով ներկայացել է տարբեր երկրներում։ Հասմիկ Բաղդասարյանը լույս վոկալ հնգյակից է, մի խմբից, որ հայ երգը ներկայացրել է աշխարի շատ երկրներում, իսկ մեկ ամիս առաջ Վենետիկում մասնակցել է Վենեցիային Մյուզիկ միջազգային մրցույթ փառատոնին 17 երկրներից ժամանած խմբերի հետ։ Լույս երգեցիկ հնգյակն այդ փառատոնից վերադարձել է 2 ոսկե դիպլոմով։
Դաշնակահար կոմպոզիտոր Արթուր Ավանեսովին գրավում է, որ փառատոնի ընթացքում հնարավորություն ունեցավ հայտնի կոմպոզիտորների գործերի կողքին ներկայացնել նաև դեռևս անհայտ հեղինակների ստեղծագործություններ։ Անկամ ամենաերիտասարդ կոմպոզիտորներ, մենք ունենք Հովիկ Սարդարյան, որը որ 20 տարեկան է, բայց հրաշալի երաժշտություն է գրում եւ ինչու ոչ չհամատեղել ամեն ինչ մի համերգի մեջ։ Նարեկացի ժողովրդիկների համույթը հիմնադրվել է 2008 թվականին։ Նվագախումբը կազմված է հայկական հնագույն ժողովրդական գործիքներից, որոնք պատանի երաժիշտների ձեռքին նոր ու թարմ շունչ են ստացել։ Անսամբլը մասնակցել է փառատոնների, մրցույթների, արժանացել մրցանակների, ձայնասկավառակներ է թողարկել։ Պատանի երաժիշտները հյուրախաղերով ներկայացել են Գերմանիայում, Շվեյցարիայում, Ֆրանսիայում։ Փառատոնի օրերին կամերային երաժշտության տանը ցուցադրվեցին Հակոբ Հակոբյանի, Վարդան Թովմասյանի, Շոթ Հովսկանյանի, Արմեն Խոջոյանի ու այլ նկարիչների գործեր։ Առաջին անգամ Նարեկ Հարությունյանը ներկայացրեց իր լուսանկարները ֆոտո աուրա խորագրով։ Նարեկացի արվեստների փառատոնի մեկնարկը օրհնեցին ու արժևորեցին հոգևորականներ՝ Տեր Վարդան Վարդապետ Նավասարդյանի գլխավորությամբ։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։ Նարեկացի արվեստների փառատոնի շրջանակում Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի ունեցավ Հայաստանի պետական կամերային երգչախմբի համերգը։ Երգչախմբը մշտապես հնչեցնում է տարբեր հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ, պրոպագանդում հայ երգը։ Այս անգամ ներկայացվեցին տարբեր սերունդների և տարբեր ոճերի հեղինակներ։ Համերգի ընթացքում հնչեցին 3 հայ կոմպոզիտորի՝ Տիգրան Մանսուրյանի, Դավիթ Հալաջյանի և Արթուր Ավանեսովի ստեղծագործությունները։ Երեք տարբեր կոմպոզիտորներ, տարբեր երգչախմբային մտածողություններ։ Հայաստանի կամերային երգչախումբը Նարեկացի արվեստների փառատոնի շրջանակում որոշել է հենց այս կոմպոզիտորների ստեղծագործությունները կատարել։ Առաջին բաժնում հնչեցին դաշնակահար և կոմպոզիտոր Արթուր Ավանեսովի ստեղծագործությունները։ Ես չեմ վարանի ասելու, որ Կոմիտասյան երգչախմբային մտածողության այսօրվա լավագույն դրսևորումը այս սերնդի, պիտի մտածեմ, որ դա Արթուր Ավանեսովի մասնավորաբար այս երեկոյի հնչած գործերն են։ Արդեն երկար տարիներ Դավիթ Հալաջյանի ստեղծագործությունները Հայաստանի կամերային երգչախմբի այցետոմսն են Հայաստանում եւ արտասահմանում։ Ռուբեն Սևակի բանաստեղծություններով գրված ստեղծագործությունները համեմատաբար կոմպոզիտորի վաղ շրջանի գործերից են։ Հալաջյանի ստեղծագործական աշխարհը երգչախմբի հետ կապված անչափ գեղեցիկ է։ Մեծ վարպետ է ինքը ես բնագավառում եւ դեռ նոր էր ավարտել կոնսերվատորիան։ Եվ միանգամից Երևանյան երաժշտական կյանքում ամիջապես նկատելի դարձավ, հատկապես իբրև երգչախմբի կարողությունները դրսևորելու, երգչախմբային մտածողություն ներկայացնելու հեղինակ։ Արևմտահայ պոեզիան այսպես զգալ եւ այսպես Ռուբեն Սևակ երգել, դա իսկապես մեծ տաղանդի վկայություն է։ Համերգը եզրափակվեց Տիգրան Մանսուրյանի ստեղծագործություններով, որոնք գրված են Եղեշե Չարենցի և Ավետիք Իսահակյանի խոսքերով։ Արս պոետիկա քառամաս կոնցերտը երգչախմբի համար գրված է Չարենցի համանուն շարքի խոսքերով։ Հայաստանի կամերային երգչախմբի կատարմամբ ձայնագրությունը մտել է The Gramophone երաժշտական կատալոգի մեջ։ Ամսագիրը ներկայացնում է 1923 թվականից մինչև այսօր անգերազանցելի հեղինակություն վայելող դասական ձայներիզները։ Նման հաջողությունից ոգևորված երգչախումբը ձեռնամուխ է եղել նոր ծրագրի կազմակերպմանը։
Շուտով երգչախմբի կատարմամբ Սաղմոս ավանքում տեղի կունենա Տիգրան Մանսուրյանի ստեղծագործությունների ձայնագրությունը, որը հետագայում կթողարկվի Գերմանիայում։ Մարինե Քոչարյան, Ռոբերտ Ղարազյան, Ձայնագիր։ Նախորդ շաբաթ Երևանը հյուրընկալել էր շուրջ 500 մշակութային գործիչների Էստոնիայից, Ռուսաստանից, Ուկրաինայից և հետխորդային այլ երկրներից։ Բոլորը գնում են Երևան ժողովրդական դիվանագիտության առաքելություն քաղաքացիական նախաձեռնության շրջանակում, իթիվս բազմաթիվ այլ միջոցառումների, նաև համերգային ծրագրեր անցկացվեցին, որոնց անդրադարձել ենք մեր նախորդ թողարկման ընթացքում։ Ի պատասխան բոլորը գնում են Երևան ծրագրի, այդ օրերին Էստոնիայում էլ իրականացվեց «Կտեսնվենք Տալինում» նախագիծը։ Արմեն Հյուսնունցին ու Շարակ Բենդին Երևանյան համերգասրահներում եւ ակումբներում լսելու շատ առիթներ են ունենում։ Սա էստոնական հայտնի ակումբներից մեկն է։ Չնայած տեխնիկական փոքր թերություններին, հայկական ջազն ու ջազմենները այստեղ նույնպես կտան իրենց ունկնդրին։ Շարակ Crossroad Blues Band, Արսլունգա Դուետ, Թալալյան Քարյակ, Նարեկացի Նվագախումբ, Արահետ երգչախումբ Ինկոմա Rock Band հայկական երաժշտությանը Տալինում այս համույթների միջոցով ծանոթացան։ Կտեսնվենք Տալինում նախագծի շրջանակում նաև մշակութային այլ միջոցառումներ անցկացվեցին։ Հիմնականում մեր առաքելությունը դրանում էր, որ ծանոթացնենք բոլորին մեր մշակույթը։ Շատ ուրախ եմ, որ դա ստացվեց մեզ մոտ այս քանակությամբ հայ մշակույթի գործիչներ մենք առաջի անգամ էինք ընդունում և շատ ուրախ ենք, որ այդ կարոտը լրացրեց։ Կտեսնվենք Տալինում նախագծի շրջանակում հունիսի 12-ից 16-ը Երևանից Էստոնիայի մայրաքաղաք Տալին էր այցելել շուրջ 300 հոգանոց հայկական պատվիրակություն, մշակույթի գործիչներ, ձեռներեցներ, ծրագրողներ և ուսանողներ։ Ինչպես այս ծրագրի, այնպես էլ նույն օրերին Երևանում անցկացված, բոլորը գնում են Երևան ժողովրդական դիվանագիտության առաքելություն քաղաքացիական նախաձեռնության գլխավոր նպատակը հետխորհրդային երկրների մշակութային կապերի ընդլայնումն ու երիտասարդների միջև շփման նոր հնարավորությունների ընձեռումն էր։ Я никогда не была в Армении. Вот поэтому я очень счастлива, что Армения приехала к нам. Ես երբեք չեմ եղել Հայաստանում, այդ պատճառով էլ շատ ուրախ եմ, որ Հայաստանն է եկել մեզ մոտ։ Հետաքրքիր է, որ հայ-էստոնական հարաբերությունները խորհրդային շրջանում են ակտիվ եղել, իսկ հիմա դրանք պասիվացել են։ Մինչդեռ մենք ընդհանուր շատ բան ունենք։ Այս ծրագիրն անակնկալներով լի էր ինձ համար։ Ես հիացմունքով բացահայտեցի, որ հայկական եւ էստոնական խմբերգային երաժշտությունները շատ նման են իրար։ Что это так похоже на эстонскую хоровую музыку, это был сюрприз для меня. Կտեսնվենք Տալինում նախագծի կազմակերպիչներն էին նախաձեռնության ղեկավար Մելիս Կուբիցը, Էստոնիայի հայկական համայնքը, Spring PR ընկերությունը, Արսլունգա Դուետը, Էստոնական Իմպրո Բարբարելլա հասարակական կազմակերպությունը։ Էստոնական կողմն արդեն այս նախագիծն ընդլայնելու և այն շարունակական դարձնելու ցանկություն է հայտնել։ Լիլիթ Գրիգորյան, Վաղթան Քարությունյան, Ձայնագիր։ Ազգային նվագարաների պետական նվագախումբ նորերս ներկայացավ Արամ Խաչատրյան համերգասրահում։ Անսամբլն այս անգամ ներկայացրեց միայն կոմպոզիտորական ստեղծագործություններ և համերգը նվիրեց կոմպոզիտորների միության 80-ամյակին։ Կոմպոզիտորների միությունը ստեղծվել է 80 տարի առաջ։ Տարին Հոբելյանական է երաժիշտների միավորող այս կառույցի համար, և շատ համերգներ միջոցառումներ են նվիրվում միությանը։ Վերջին տարիներին այն վերանվանվել է կոմպոզիտորների և երաժշտագետների միություն։ Հանրապետության տարբեր խմբեր հնարավորինս շատ հայ կոմպոզիտորների են աշխատում ներկայացնել։ Այդպես էր և այս համերգին։ Նվագախմբային ստեղծագործությունները կազմում են համերգի ուղիղ կեսը ծրագրին, և սա շատ ոգևորիչ է երաժիշտների համար, պետք է ասեմ։ Երաժիշտները, երբ որ նստած երգիչ երգչու են նվագակցում,
սա մեկ այլ վիճակ է, բայց որ իրենք են հանդես գալիս իբրև մենակատար, իբրև կատարողներ, այդ ժամանակ արդեն ոգևորությունը մի քանի անգամ կրկնապատկվում է երաժիշտներին։ Քամանչա, Քանոն, Ուդ, Շվի ազգային նվագարաններից կազմված մի ամբողջ նվագախումբ։ Կանոնահարուհի Գոհար Բալյանը նկատել է, որ վերջին շրջանում երիտասարդների հետաքրքրությունն աճել է իր երաժշտական գործիքի հանդեպ։ Այսօր շատ քչերին է հաջողվում նվագախումբ նախ մտնել, այնպես որ երևի ես հաջողակ եմ այդ առումով։ Շվիի համար կոնցերտը Խաչատուր Ավետիսյանն է գրել, մենակատարը Հերբերտ Ասատրյանն է։ Սա էլ հատված է Գայանե բալետից։ Գևորգ Մանասյան, Դարդս տվին հովերին, Ծովակ Համբարձումյան, Տրապիզոնցիների պար, Կոնստանտին Պետրոսյան, Հայաստան։ Ազգային նվագարանների պետական նվագախումբը և մեներքիչները կոմպոզիտորների միության 80-ամյակի առիթով ներկայացրին սիրված ու հայտնի ստեղծագործություններ։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։ Մշակույթի նախարարության աջակցությամբ ի նշանավորում Հայաստանի կոմպոզիտորների միության ստեղծման 80-ամյակի կոմպոզիտորների և երաժշտագետների միությունը ներկայացնում է Գարնանային համերգաշարի վերջին համերգը։ Հունիսի 24-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը կլինի գործիքային և նվագախմբային երաժշտության համերգ։ Ծրագրում ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններն են, որոնք կկատարվեն Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի կամերային նվագախմբի և Երևանի մնջախաղի պետական թատրոնի դերասանների կողմից։ Դիրիժոր Ռուբեն Ասատրյան։ Մեյնստրիմ ջազ տերմինը ձևավորվել է 1950-ականներին։ Այսպես էին բնութագրում այն երաժիշտներին, ովքեր դուրս գալով բիգ բենդերից չտարվեցին բիբոփ ոճով, այլ նախընտրեցին ավանդական սվինգը։ Ջազի այս տեսակի սիրահարները հունիսի 23-ին կարող են Ուլիխանյան ակումբում ընկնդրել Վահագն Հայրապետյան տրիոյի և ամերիկացի ջազ երաժիշտ Զայդ Նասերի համերգը։ Երազելու շնորհով օժտված խենթ կամ իդեալիստ, ով ապրում է իր ստեղծած աշխարհում և փորձում իր գաղափարներով վարակել պրագմատիկ աշխարհում ապրող մարդկանց։ Նա գործում է համաձայն իր համոզմունքների, հաշվի չառնելով իրականությունը, պայքարում հողմաղացների դեմ, սակայն ի վերջո պարտվում։ Հունիսի 25-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կարելի է դիտել Լյուդվիգ Մինկուսի «Դոն Կիխոտ» բալետը, որը մեր թատրոնում առաջին անգամ բեմադրել է Զարեհ Մուրադյանը 1954 թվականին։ 1999 թվականից հանդիսատեսը դիտում է Վիլեն Գալստյանի բեմադրությունը, ով շուրջ 25 տարի պարել է այս բալետի գլխավոր դերակատարի, Բազիլի դերը։ Հունիսի 25-ին այդ դերը կկատարի Ռուբեն Մուրադյանը, Կիտրիինը՝ Մերի Հովանիսյանը։ Հունիսի 26-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը ժամը 19-ին տեղի կունենա Հայ կամերային երաժշտության անթոլոգիա «Մաս առաջին» ստեղծագործություններ Թավջութակի և Դաշնամուրի համար ծրագրի շնորհանդեսը։ Արսլունգա դուետը ձայնագրել է 20-21-րդ դարերի 60 հայ կոմպոզիտորի Թավջութակի և Դաշնամուրի համար գրված ստեղծագործությունները։ Միջոցառմանը Արսլունգա դուետը կկատարի Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները ի հիշատակ հայ մեծանուն կոմպոզիտորի 110-րդ հոբելյանի։ Համերգասրահի դռները բաց կլինեն բոլոր ցանկացողների համար։ Հունիսի 27-ին Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը Հայաստանում առաջին անգամ կհնչի Յոզեֆ Հայդնի «Թիվ 11» Նելսոն Մեսան։ Մասնակցում են Հայաստանի պետական կամերային նվագախումբը, մենակատարների պետական անսամբլը և Հայաստանի պետական կամերային երգչախումբը։ Դիրիժորական վահանակի առջև Զավեն Վարդանյանն է լինելու։ Մեսայի կատարումը 100 համերգ հայոց ցեղասպանության նահատակների հիշատակին համերգաշարի մաս է կազմում։
Հունիսի 29-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնը համերգ է նվիրում Ռիմսկի-Կորսակովի հիշատակին։ Օպերայի և բալետի թատրոնի սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ կհնչեն Ստրավինսկու «Հրեղեն հավքը» սյուիտը, Էդվարդ Հայրապետյանի «Մարիմբա և Տիմպանի» կոնցերտը հարվածային գործիքների և լարային նվագախմբի համար և Ռիմսկի-Կորսակովի «Շահրիզադե» սիմֆոնիկ պատկերը։ Դիրիժորը Միքայել Վենդեբերգն է, Շվեյցարիայից։ Էմիլ Կրոտկին ասել է. Անգամ ավանակներն են դեր կատարում երաժշտության ստեղծման գործում։ Նրանց կաշին օգտագործվում է թմբուկ պատրաստելու համար։ Հիշեցնեմ, որ համերգասրահներ այցելելով կաջակցեք ոչ միայն երաժշտությանը, այլև ինքներդ ձեզ։ Այսօր այսքանը, ցտեսություն։